Mega hart sind sie, eis hart zu mir, te haie gerizin, te gdemperin meche, gdone, surpas vazatsna, hrutian dona. Իսկ հռոմեական կաթոլիկ եկեղեցին այդ դոնը նույն ադենը կդոնենք, կկոչեն անարատ հղության դոնը։ Ինչ է տարբերությունը, ինչու համար անարատ փարը կգործածեն։ Նաև ոմանք ալ սխալ կհասկնան անարատ հղության փարը։ Իրենք անիկա կշփոթեն գուսական ծնունդին հետ։ Նախ ասեմ, գուսական ծնունդը այն թավանանքն է, որով մենք կհավատանք, որ Սուրբ Աստվածածինը գույսորեն հղացավ Քրիստոսին, գույսորեն ծնունդ տվավ մեր տիրոջ, գույս մնաց իր կյանքին ամբողջ ընթացքին։ Ուրեմն այս երեք գուսության չափանիշները կան Աստվածածնա վրա։ Անարատ հողությունը նրանց հետ կապ չունի։ Անարատ հողությունը կապ ունի ոչ թե Քրիստոսի հետ, ալ Սուրբ Աստվածածնա հետ։ Այսինքն, որ Սուրբ Աստվածածինը ինքնալ, ինչպես Հիսուս, անարատ օրեն հղվեցավ իր ծնողներից, Հովագիմից և Աննայից։ Մեր եկեղեցին ասիգա չընդունիր։ Հիմա, երբ որ այդպես կսեմ, ոմանք ալ, թերևս են մեր եկեղեցին գուսական ծնունդը չընդունիր, այո, գուսական ծնունդը կընդունին Հիսուսին, բայց Սուրբ Աստվածածնա Մարիամին անարատ հղությունը չընդունիր։ Այսինքն ինչ ասել է անարատ հղությունը ըստ հռոմեական կաթոլիկ եկեղեցու թավանանքին։ Այն է, որ Աստվածածինը հղվեցավ առանց ատամական մեղքի։ Մենք բոլորս, որ կծնվենք, ատամական մեղքի հետ կունենք մեր վրա։ Այսինքն ատամական մեղքը այն մեղքն է, որ կործեց Ադամ և Եվան, և այդպես ժառանգապար մնաց մարդկության մեջ։ Այսինքն, որ մարդիկ միշտ ալ ունին այդ ցգտումը ըմբոստանալու Աստուծո դեմ, ինչպես ուրիշ ցգտումներ ունի իր կյանքին մեջ։ Եվ այսինքն, այս ցգտումները կան մեր մեջը, այդ էլ չէ թե մեղավոր ենք, եթե ատամական մեղքը ունենք, բայց այդ ցգտումը պատճառ գլա, որ մենք մեղան չենք։ Հռոմեական կաթոլիկները գտավանին, որ Աստվածածին գույս Մարիամը առանց այդ ցգտումի հղվեցավ, այսինքն անարատ հղություն ունեցավ։ Մեր եկեղեցին ասեցա չընդունիր, որտեվ ինչպես տատեվածին կմատնան նշեմ, որ եթե Աստվածածինը այդ ցգտումից ազատված էր, ուրեմն մեզի հետ մեկ չէ, մարդկության հետ մեկ չէ, ատամական մեղքին բադիժը մեր բոլորին վրա տարածվեցավ, այսինքն մարդուն ընդոձին բնության մեջն է այդ ցգտումը մեղանչելու։ Այդպես էլ չէ թե մեկը անպայման պիտի մեղան չէ, ոչ, ինչպես որ ասենք թե ցգտումը ցերային ըսկացումները կան մեր բոլորին մեջը, բայց կան անոնք, որ այդ ցգտումը չեն իրագործել, և պետք է ասենք թե մեր մարդկությունը կբնավորոշվի այդ ցգտումներով, և ուրեմն մենք գսենք թե այո, Աստվածածինը դինելով Ադամի սերունդից, Եվայի սերունդից ուներ այդ ատամական մեղքը, սակայն Աստված զինք սրպեց, երբ որ ինքը հղացավ Հիսուսը։ Այսինքն, մինչև այն ադեն մենք կհավատանք Աստվածածինը երդասարտ աղջիկ էր, երբ որ ինքը ծնունդ տվավ Քրիստոսին, մինչ այդ ինքը մեղք չէր կործեր, այսինքն ինքը մեղավոր չէր, և մեմը, որ ինքը հղացավ Հիսուսին, այլևս ինքը չմեղանչեց ադգից հետով։ Անչուշտ երբեմն պիտի ասենք թե, բայց Աստվածածինի մեջը կան դեպքերը, ուր որ կտեսնենք, որ իր և Հիսուսի միջև դարակարծիքներ կային, օրինակ համար Կանա Գալիլեացու ադենը, երբ որ
երբ որ աստվածածինը տեսավ թե քինին գբաքսի եւ Հիսուսին ասավ թե մի բան մգրնասնել եւ Հիսուսը ասավ իմ ժամս դեր չեր եկած գածես թե ոնդը բզդիկ անհամացայնություն մգար իրականի մեջ չի գար բայց մարդիկ երբեմն այդպես են գարձում անհամացայնությունը մեղք չէ անիգա պետք էսենք մենք բոլորս գյանքին ընթացքին սիրածներին հետ գրնանք մեկ-մեկ անհամացայն լինել ես նույնիսկ ես ինձի հետ անհամացայն գրնա մնալ երեկվան ըսածիս եւ ըրածիս համար անիգա մեղք չէ այսին համար մնալ քո անհամացայնության մեջ չլսել խրադին անիգա մեղք է եւ ուրեմն հոստը մեր եկեղեցին չընդունիր անարատ հողության վարտապետությունը անիգա հրոմեական կաթոլիկ եկեղեցու թավանանքին մեջ է եւ հետաքրքրական է որ կաթոլիկ եկեղեցու հայտնի աստվածապաններից ոմանք ալ չեն ընդունած անիգա այս վարտապետությունը սկսավ կաթոլիկներին մեջ միջնատարուն մեջ Թովմաս Ակվենացին որ Հրոմեական կաթոլիկ եկեղեցու մեծակույն աստվածապանն է ինքը մերժեց այդ վարտապետությունը ինքը համաձայն չէր այդ վարտապետությունը ինքը ասաց որ եթե աստվածածինը անարատ օրեն հղվեցավ ուրեմն մեզի հետ կապ չունի որպեսի կարողանա իր մարդկային բնությունը հանցնել Հիսուսին ինքը պետք էր լար գադարյալ մարդ եւ ինքնալ բրգության պետք ուներ անշուշտ իր բրգությունը եղավ երբ որ աստվածածինը հրեշտակին ասավ որ դիրոջ կամ կթող լինի արդեն ինքը զինքը լի օլի հբադագեցուց աստուծո կամքին ուրեմն 1854-ին էր միայն երբ որ կաթոլիկները այս վարտապետությունը թավանանք հրճագեցին մեծ վիճապանությունից հետո կաթոլիկներից ոմանք համացայն չէին բայց քիչ մը քաղաքական բան մը կար ասոր մեջ էր այսինքն նրանք որոնք կուզեին բաբին իշխանությունը զորացնել եւ քերաթասել ամբողջ եկեղեցու վրա իրենք ասին որ բաբը իրավունք ունի հայտարարել այս թավանանքը որտեղ միայն բաբին գոնտագով իր հայտարարությամբ աս դարձավ թավանանք մը հրոմեական կաթոլիկ եկեղեցու համար 1854-ից առաջ թավանանք չէր հետո այդպես բաբին հայտարարությամբ դարձավ թավանանք ինչպես էսի մեր եկեղեցին գդոն է աստվածածնա հղության դոնը որպես հարկանք սուրբ աստվածածնին որ մեզի պես մարդ էակ մներ որ մեզի պես մարդկության մասեր որ մեզի պես ծնավ ադամական մեղքով եւ սակայն հաղթահարեց այդ մեղքին իր լիակատար հնազանդությամբ աստուծո կամքին ուրեմն լավ հասկանանք թե անարատ հղությունը գվերապերվի սուրբ աստվածածնա հղության իսկ գուսական ծնունդը գվերապերվի քրիստոսի ծնվելը գույս աստվածածին մարիամից Thank you.